Խմբակցության ղեկավարն է կի վերջո այս առաջարկներ ընդունել են ձեզ համար, թե ոչ։ Այդ որ միայն իրենք մասնակցեն, չգիտեմ, ինչներ չմասնակցեն։ Իհարկե ընդունելի չեն այդ առաջարկը։ Ուզում ենք համոզված ենք այս խմբակցության եւ նաեւ պատիվ խմբակցության վրա, որ մեր բոլոր պատգամավորները մասնակցել են ընդունելներին եւ իրենց խնդիրները տվել են մեր թեկնածուին։ Մնացածը կարծում եմ, որ այսպես երևի խորհրդարանական մեծամասնության խաղեր կամ մանիպուլյացիա։ Կարծես փորձում են ձեզ ներքաշել գործարքի մեջ կամ ճնշել կամ կոտրել, որ դուք գնաք համագործակցության։ Այս ժամանակահատվածում երևացել է, որ մենք ուզում ենք գնալ ինչ-որ գործարքի, եւ այստեղ էլ ճիշտն ասած, իմ համար անընդունելի է, որ նաեւ նույնիսկ հրապարակում են այն փորձում պայմանավորվել, ասենք քանի կվետան ձեզ, ինչքան ընտրեն։ Մեր ասածը հետևյալն է, ասենք ուզում են ընտրեն, ուզում են չընտրեն, մեր թեկնածուն… Դուք չեք պատրաստում փոխել ձեր թեկնածուին որևէ կերպ։ Սաղաթելյանն է, իհարկե չենք պատրաստում։ Որտեվ գուցե իրենք օրինակ այլ թեկնածու են նախընտրում, իշխան Սաղաթելյանին չեն նախընտրում, ուզում են այսպես ճնշել այս առումով, որ դուք գնաք ընկերկեք, թույլ տաք, փոխեք թեկնածուին ուրիշ մարդ առաջադրեք։ Հանրության 104-րդ հոդվածի համաձայն առաջին մասով ժաման թեկնածու պետք է լինի ընդդիմադիր կողմից։ Մեր թեկնածուն ինչքան Սաղաթելյանն է եւ վերջ։ Դու չեք փոխելու։ Քանի անգամ է լինի։ Հիմա այսինքն նորից պետք է քվեարկություն լինի քիչ անց։ Հիմա պես լինի քվեարկություն։ Լավ, շնորհակալ եմ։